Ինչ կասեք։ Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան, հույսով եմ, որ բոլորդ լավ եք սիրելիներս, ինչ եմ այսօր պատրաստելու ձեր հետ միասին սիրելիներս, մի քիչ մտածեցի ինչ պատրաստենք, ամեն օր մտածում ենք ինչ պատրաստենք, որովհետև պատրաստեցի երկար պատրաստելու եմ էկլեր, որ երկար ժամանակ չեմ պատրաստել, ասեմ, որ տարիներով, որ Հունաստան եմ գնացել, մի անգամ եմ պատրաստել, երևի 2019 թվերին եմ պատրաստել, հիմա նորից ուզում եմ վերականգնել հիշողությունս, տեսնենք ոնց է ստացվելու, որովհետև սիրելի հետևորդներ ջան, ձեռքիս տակ ունեմ ձու, դեսծու շատ է, 4 կամ 5 ձու է պետք, դե պտի խմորին նայեք դուք, հարկավոր է 1 բաժակ ջուր, 1 բաժակ վիշի սորթի ալուր, ես վերցրել եմ այս ալուրը, վիշի սորթ, 1 բաժակ ալուր, իհարկե ալուրը աղացեք, հետո մաղեք, հետո նոր օգտագործեք, հիմա ես սա կմաղեմ, չափսը վերցրել եմ, որ հետո բան չանեմ էլի, հետո ինչ իմանամ շատ մաղեցի, քիչ մաղեցի, սենց ավելի լավ, չնայած մաքուր է, ոչ մի բան չմնաց, ալուրն էլ մաղեցինք, մաքուր էր, կարա և չմաղեի, բայց մաղած ավելի, հիմա գնացինք, վերցնում եք կասա, որ տակը հաստ լինի, որ չկպնող լինի, միացրեցին, լցնում եմ 1 բաժակ ջուր, 150 գրամ կարագ եմ լցնելու, կարող եք և մարգարին էլ անել, մարգարինով էլ պատրաստել, 1 թեյի գթար աղ, 1 թեյի գթար շաքարավազ, 1 թեյի գթար շաքարավազ, և 1 թեյի գթար աղ, շատ լիքը չի, սել ես, վերցնում ենք, սպասեք թող եփվի, երբ որ սկսի եփվելը, նոր կլցնենք ալուրը, սիրելի հետևորդներ ջան, ջուրը եղում է, կլցնենք ալուրը, կխառնենք, մի քիչ տակը ցածրացնեմ, ու խառնում ենք այսպես, վրայից վերցնեմ, որովհետև ուժեղ էր, մի հատ տրորեմ ու նորից դնեմ կրակին, շատ ուժեղ կրակի վրա չենք տրորում, խմորը լավ չի բացվի, էլի գնդեր կմնա, ալյուրի գնդեր կմնա, քիչ վրա վերցնենք, առանձն էլ մեր թավայա, կասայա, հիմա ոնց ուզում եք որոշեք, կարող մի անգամ թավա ասեմ, մի անգամ էլ կասա ասեմ, այսինքն սա կացայա, հետո նույնիսկ կացան կդնենք կրակի վրա սիրելի հետևորդներ ջան, ոնց որ ալյուրը միաձուլվեց,
հեսա մի քիչ էլ կա։ Տրորենք ալուր կտորներ չմնա։ Դե հիմա դնենք նորից կրակին, որ ջրազրկենք։ Այնքան պետք է տրորենք, որ ջրազրկվի, մնա մաքուր եփված խմորը։ Տեսնում եք, տակը չի կպնում, պետք է վերցնեք այնպես մի կաթսա կամ թավա, որ տակը հաստ լինի, չկպնի։ Ջրային մաս, որ մնում է մեջը խմորի, էկլերը լավ չի բարձրանում։ Ահա, սիրելի հետևորդներ, արդեն տակն անջատեցի։ Մի քիչ սենց լավ տրորենք։ Դե թողնենք հանգստանա մի քիչ, հովանա, նոր կավելացնենք ձու։ Սիրելի հետևորդներ ջան, դե հիմա ձուն ենք մեկ-մեկ ջարդում։ Պետք է տեսնենք քանի ձու է տեղավորելու։ Խմորից պետք է սկանք էլի։ Հիմա միքսեր ենք անում։ Սիրելի հետևորդներ, որպեսզի միքսերը ձեզ չշանգարի, կպատրաստեմ, հետո նորից կմիանանք։ Ահա, էս էլ երկրորդ ձուն եմ կոտրել։ Սա էլ երրորդ ձունը։ Սիրելի հետևորդներ, ես էլ 5-րդ ձուն է, բայց վախենում եմ 5-ը շատ լինի, ուրիշ տարայի մեջ եմ լցնում, խառնեմ ու քիչ-քիչ ավելացնեմ։ Սիրելի հետևորդներ, այդ վերջի 5-րդ ձվի կեսը լցրեցի։ Հիմա յուղաթուղթ ենք թռում ու տեղափոխում ենք, որ թխվի։ Հիմա ես ջեռուցը միացրել եմ, որ տաքանա։ Ամեն մի յուղաթղթի վրա մեկ ճաշի գթալ։ Փռվեց մեկը մի քիչ։ Ավելի լավ է փուջուր լցնեմ։ Հետո վրան կավելացնեմ։ Սի դուրս չի գալի, որ սեցա լինում, вообще դուրս չի գալիս։ Ոնց որ մի քիչ փափուկ է եկել, տեսնենք ոնց կլինի։
Դե հիմա մի փոքր ավելացնենք։ Պես Հիմա ուղարկում ենք սիրելի հետևորդներ թխվելու։ Ջեռուցը ասեմ, որ 200 ջերմաստիճանի տակ է, հիմա դնում ենք բարձր ջերմաստիճանի տակ, հետո նոր իջացնենք 180-170։ Սիրելի հետևորդներ, հիմա պատրաստում եմ կրեմը, 250 գրամ կարագ է, ավելացնում եմ 2 ճաշի գթալ շաքարավազ, միասին խփեմ, ու հետո ես պատրաստելու եմ էփովի կրեմ ունեմ առած և խտացրած կաթ։ Ես դրանով եմ պատրաստելու, իսկ ոնց կցանկանաք, այնպես կպատրաստեք։ Դե որպեսզի միքսերի ձենը չես չխանգարի, կմիանանք մի քիչ հետո։ Սիրելի հետևորդներ, 2 ճաշի գթալ եմ ավելացնում։ Այնքան ենք խփելու, մինչև որ սպիտակի։ Սիրելի հետևորդներ, նայեք տեսեք ոնց է ջեռուցու, խոշոր, մեծացել, բարձրացել, խոշորացել, սիրելի հետևորդներ, իսկ թվում է երևում է, չէ՞։ Սիրելի հետևորդներ, նայեք տեսեք ինչպես է սպիտակը։ Հիմա քիչ ավելացնում եմ այս եփովի կրեմը, իհարկե պետական առած էլի կրեմը, ես չեմ էփել, պատրաստի է։ Սիրելի հետևորդներ, նայեք տեսեք ինչ կրեմ ստացա, քաղցր տեղը, քաղցրությունը, հիմա էլ խտացրած կաթ ենք ավելացնում։ Սիրելի հետևորդներ, սա էլ մեր կրեմը, շատ համող, քաղցր կրեմ է ստացվել։ Սիրելի հետևորդներ ջան, այդ մեր էկլերները, տեսեք խոշոր ուռել է, շատ էկլերներ է ստացել, ասենք թե կարող եք կրեմը լցնել կամ հատուկ տոպրակներ կա, որ նրա մեջ տոպրակներով լցնել, կամ էլ ասենց անցք բացել դանակով և գթալով լցնել։ Այսենց գթալով լցնել ու շաքարի փոշից անել վրա։ Կուզենաք շատ լցրեք, կուզեք քիչ լցրեք, դա դուք գիտեք արդեն։ Ուրեմն սիրելի հետևորդներ, մեր էկլերը պատրաստ է, տեսեք ինչ լավ էկլերներ է ստացվել սիրելիներս։ Տեսեք ինչ լավ, խոշոր, լավ էկլերներ է ստացել, կրեմը լցրել եմ, իսկ առաջ որ պատրաստեցի, օրինակ այդ ռեցեպտով 4 ձուն հերիք, 4 խոշոր ձուն։ Ես 4.5 արի, լավալարի չլցրի, տեսա որ խմորս փափուկ եղավ, այդ փափուկը դրեցի, ասենց եղավ, ինքը կլորացավ, ոչ թե բարձրացավ, այլ կլորացավ, իրան համա ամեն ինչ տեղն է, ուղղակի ինքը կլոր է մնացել, չի բարձրացել։ Հետո բերեցի առանձին խմոր պատրաստեցի, նրա մնացածն էլ ավելացրի նրան, անտիր
եկեր ունեցանք սիրելիներս։ Դե եթե վաղուց սպասա պորցիայա, բոլորն էլ պատրաստում են, բոլորդ էլ պատրաստում եք սիրելիներս, իսկ ովքեր որ չեն պատրաստել, թող տեսնեն իմ հոլովակը, նայեն ինչպես պատրաստեցի, իրանք էլ նույն ձևով պատրաստեն։ Դե սիրելի հետևորդներ ջան, եկավ ժամանակը, որ եզրափակենք մեր հոլովակը սիրելիներս, ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնեմ, որ մինչև վերջ հետևեցիք իմ ալիքին, իսկ ովքեր առաջին անգամ են դիտում իմ ալիքը, խնդրում եմ բաժանորդագրվել, լայքել, կիսվել ձեր մեկնաբանություններով, դուք ինչպես եք պատրաստում եւ չմոռանալ զանգակ կոճակը։ Ես ձեզ շատ սիրում եմ սիրելիներս, կհանդիպենք հաջորդ հոլովակից։ Տեսություն ձեզ։